Ես կարծում եմ մանրամասն նկարագրեց, թե որ ինչ տիպի Պաշտոնյանների նկատի ունի, կոնկրետ օրինակներ կխնդրեմ իրենից։ Սկզբնական փուլում ավելի շատ այո, հիմա ոչ։ Պարոն Հարությունյան, նախկինում երբ Նիկոլ Փաշինյանը խոսում էր Հովիկ Աբրահամյանի կառավարության ծրագրի մասին, մի անեկդոտ է հիշում, ասում էր, որ այն Պերաշկու անեկդոտը իր ասելով, երբ որ մսով Պերաշկի է առնում քաղաքացին, կծում է, ասում է, բա մի սուր է, ասում է, դեռ չես հասել, մի հատ էլ է կծում, ասում է, հոպ անցար։ Հիմա այս կառավարության ծրագիրը այդ Պերաշկու հետ կարող ենք համեմատել, թե չէ, անցել ենք, հասել ենք, չենք հասել։ Միանշանակ ոչ, որովհետև երբ որ Հովիկ Աբրահամյանի կառավարության ծրագրի մասին էին խոսում, խոսում էին միանգամայն այլ իրավիճակի, խոսում էին միանգամայն այլ ռեժիմի մասին, և կարծում եմ, որ այս ծրագիրը շեշտակիորեն տարբերվում է մյուսներից, հենց միայն կրթության ոլորտի փոփոխությունները կամ մշակույթի վերցնեք, կտեսնեք, որ եթե նախկինում շեշտադրումները և առաջնահերթությունները այլ էին, հիշում եք երևի Իմ քայլը դաշինքի ծրագիրը, երբ որ ներկայացնում ենք, ասում ենք, որ մեր հիմնական ուղղությունները լինելու են կրթությունը, առողջապահությունը, ենթակառուցվածքները, և այս ծրագիրն էլ ըստ էության հիմնված է նախընտրական դաշինքի ծրագրի վրա, և միայն սրանով արդեն կարելի ասել, որ միանգամայն այլ ուղենշեր են այս կառավարության համար դրված։ Իհարկե մենք հեղափոխությունից հետո կարող ենք որոշակի զրոյական կամ որոշակի այսպես միջին ընթացք ունեցող համակարգեր ստեղծել, բայց եթե այս ուղղություններով հեղափոխություն չենք իրականացնում, ու ըստ էության այս ուղղությունով հեղափոխությունը ընդհանուր տնտեսական հեղափոխության հիմքն է հանդիսանալու, ապա դժվար կլինի լուրջ արդյունքների մասին խոսել, դրա համար այս ծրագիրը շեշտակիորեն տարբերվում է նախորդներից։ Պարոն Հարությունյան, Կիմ Քայլից Արսենը Ջուխալակյան հարց էր բարձրացրել, որ կառավարության ծրագրում սպորտին շատ քիչ հատված է նվիրված, սպորտը որպես ոլորտ կարևորություն չի արժանացել, նաև կառուցվածքի մեջ առհասարակ նախարարության անունից ի սկզբանե դուրս էր մնացել սպորտի անունը, և միայն իր հանդիպումից հետո վարչապետի հետ կարծես թե հարցը ուզում է լուծվել, ասում էր մենակ մեդալ բերելով չի, մեդալ ունենալով չի սպորտը գովերքելը դրանով, հա, հպարտանալը, ինչու այդպես ստացվեց, որ սպորտը նման ուշադրությունից դուրս է։ Եթե կոնկրետ բաժնի ծավալի մասին ենք խոսում, կարող ենք նման եզրակացություն անել, բայց այս կառավարության կրթական կոմպոնենտի ամենակարևոր խնդիրներից մեկը սպորտի մասսայականացումն է, և ըստ էության այդ գործառույթը ինքը տեղափոխվում է կրթական ոլորտ, և Արսեն Ջուլֆալակյանը միանգամայն ճիշտ է նշում, որ մենք այսպես հատվածական փոքր ոլորտի ֆինանսավորմամբ կամ օլիմպիական խաղերից առաջ տվյալ ոլորտը ֆինանսավորելով և բրոնզե մեդալ, լավագույն դեպքում արծաթ կամ ոսկե շահելով 1-2 մեդալ արդյունք չենք ունենա։ Հիմա մենք պետք է սպորտը տանենք դպրոց և սպորտը տանենք բուհեր, այսպիսի մի առաջարկ ունենք, և մենք դա լուրջ քննարկում ենք, որ ստեղծվելու է մարզական ակումբների համալսարանական լիգա, և Եթե սպորտից տեղյակ եք կամ հետաքրքրվել եք, կտեսնեք, որ օրինակ օլիմպիական խաղերի ժամանակ շատ մեծ հաջողություններ են ունենում այն երկրները, որտեղ բուհական համակարգում սպորտը զարգացած է, եւ ակումբային սպորտը։ Եվ հիմա նաեւ կառավարության կառուցվածքի փոփոխության նախագծում ձեր նախարարության անվանումից դուրս մնացած սպորտը։ Այդ քննարկելի հարցը մենք քննարկենք վերադարձնելու կամ չվերադարձնելու հարցը, բայց այն, որ մեր նախարարության, միավորվող նախարարությունների կառուցվածքում սպորտը կարևոր տեղ է ունենալու, դա միանշանակ է, և
միայն այդ ոլորտը համակարգելու համար ունենալ ենք փոխնախարար։ Ինչու է բայց դուրս մնացել փոխնախարար, այսինքն անվան Գա, ես արդեն ասացի, որովհետև սպորտը մեզ համար առաջին հերթին եւ այս պահին մեր ամենակարևոր լուծելի խնդիրներից մեկը պետք է լինի սպորտը տանել հանրակրթության եւ կրթության ոլորտ։ Առանց դրա մենք լուրջ հաջողություն չենք ունենա։ Եվ տրամաբանությունը սա է, բայց եթե գաղափարական, հուզական, ընկալման առումով նախարարության անվանման մեջ սպորտի արկայությունը ըստ որոշ գործընկերների եւ նաեւ Արսեն Ջուլֆալակյանի կարևորը կարող են քննարկել դա։ Դուք ասում եք, որ ձեր կառավարության ներկայացած այս ծրագիրը արմատապես տարբերվում է մնացածից, որ կա քաղաքական կանգային իրագործելու եւ այլն, բայց անկախ դրանից չէ, որ հանրությունը ցանկանում է նաեւ որոշակիություն ու կոնկրետություն տեսնել դրան, որպեսզի ստա կարողանա հետո գնահատել ինչ արվեց եւ ինչ չարվեց։ Այսինքն եթե ձեր ասելու կա քաղաքական կամ այդ որոշակիությունը չպետք է ընդհանրապես լինի։ Ձեր հարցին երկու մասով կպատասխանեմ։ Առաջինը, ինչու ենք մենք որպես ընդդիմադիր նախկինում անընդհատ քննադատում իշխանություններին ծրագրի մեջ թվերի պակասի համար, որովհետև նախկին գործող ռեժիմի պայմաններում դա լրացուցիչ լծակ էր ընդդիմության համար ճնշում գործադրելու կառավարության վրա, որովհետև կոնկրետ թվի համար կարող էր լրացուցիչ պատասխան պահանջել և ավելի շատ այս սրա վրա շեշտադրել։ Հիմա, երբ որ մենք ունենք ազատ արդար ընտրություններ, այն ինչ որ գրված է կառավարության ծրագրում, եթե չի իրագործվել, քաղաքացին, որը այս պահին ունի ազատ ընտրելու հնարավորություն, ինքը իր համար անձնական գնահատական կտա և այս կառավարությանը կտա հավանության քվե այս ուժին կամ չի տա։ Երկրորդը, կառավարության ծրագրի մեջ պարտադիր չեն, որ լինեն շատ թվեր, որովհետև անմիջապես կառավարության ծրագիրը ընդունելուց հետո ընդունվում է գործողության ծրագիր եւ տարեկան ծրագիր, որտեղ արդեն յուրաքանչյուր տարվա համար կան շատ կոնկրետ ցուցանիշներ, եւ դուք գիտեք, որ անցած տարի քննարկել ենք, այս տարի ընդունել ենք, ուրեմն ծրագրային բյուջետավորում է ներդրված այդ համակարգը, եւ յուրաքանչյուր տարվա համար նշվում են շատ կոնկրետ արդյունքներ, որով թե քաղաքացին, թե լրագրողը, թե փորձագետը կարող են նման եզրակացություններ անել։ Եւ երկրորդը, մենք բյուջեն չենք գրում փորձագետների համար, մենք բյուջեն գրում ենք մեր քաղաքացիների համար։ Այդ բյուջեն կներեք վստահի անձերին։ Ինչու՞ սպասի անձերի, որպեսզի հետո ընտրության միջոցով այլ կառավարություն ձևավորի։ Որևէ մեկը չի ասում 5 տարի պետքա սպասի։ Ես ասում եմ, եթե չկատարի կառավարությունը ընտրությունների միջոցով, քաղաքացին կարող է իր կամքը ազատ արտահայտել։ Հաջորդ ընտրությունը 5 տարի հետո, ինչի՞ 5 տարի սպասեցնում եք։ Որովհետև այդ քաղաքացին ինչին եք սպասեցնում։ Դա ժողովրդավարական համակարգի տրամաբանությունն է, երբ որ քաղաքացին գնում է ընտրության, ինքը գիտի, որ ինքը 5 տարով է տալիս այդ քվեն, եւ կառավարությունն էլ 5 տարով է պլանավորում իր ծրագրերը, եւ ըստ էության դրա համար էլ պետք է պատասխանատվություն կրի։ Կան ժողովրդավարական այլ մեխանիզմներ, չգիտեմ, քննարկումների միջոցով, բողոքի ակցիաների միջոցով, կամ որոշակի շատ լուրջ իրավիճակում, նաև արտահերթ ընտրությունների միջոցով փոխել իրավիճակը, այս բոլոր գործիքները կան, ժողովրդավարական միջավայր է, բայց ես կարծում եմ այս կառավարությունը ունի այնքան քվե, որ 5 տարում կիրականացնի իր ծրագիրը եւ ժողովրդը 5 տարի հետո կգնահատի այն։ Իսկ մարդիկ իրենց հույսը պետք է դնեն միայն ծավալստիացումների վրա եւ չկարողանան։ Անուշ ջան, ես արդեն կարծում եմ պատասխանեցի այդ հարցին։ Ես կարծում եմ արդեն պատասխանեցի։ Այն ժամանակ է պատասխանել։ Ես իրավիճակը նկարագրեցի, եթե դուք ամբողջ իրավիճակը այդ նկարագրության մեջ ուրեմն լրացուցիչ հարցեր են առաջանում, ես ավել բան չեմ կարող։ Բան հարցին ազգային ժողովի ամբյոնի մոտ, երբ Նիկոլ Փաշինյանը մեջ վերում էր Ռանդ Մաթևոսյան, ճիշտ նույն ժամանակահատվածում Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը մեջ վերում էր Պաուլ Սևակ, անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ, ես սիրելիս, որ քեզ սիրել ու հոգնել եմ։ Հիմա նա դրա հետ կապված հայտարարեց, որ իր արած ամենքայլ ունի քաղաքական ենթատեքստ։ Ինչի՞ Ով է դա արտահայտել։ Էդմոն Մարկյանը։
Ինչու եք հոգնեցրել ընդդիմությանը? Հոգնել են, հետո ուշ կհավաքեն, իրենք բարբերաբար այդպես հոգնում են, նորից ուժ են հավաքում, նորմալ է, յուրաքանչյուր ուշ կարող է նման իրավիճակում հայտնվել։ Հիասթափությունը կարող որ ընդդիմությունը էլ է հոգնում։ Մենք Էդմոն Մարոկյանի համար չենք աշխատում, որ ինքը մեզանից հիասթափի կամ չէ, կարծում եմ, որ ընդդիմության գործն է միշտ հիասթափվել գործող իշխանությունից։ Պարոն Արցունյան, ու հոգնել միշտ դժվար է լինելու, բայց կարծում եմ, որ այս 8 ամիսներին հաջողվել է կրթության և գիտության նախարարությունում ստեղծել մի համակարգ, որտեղ լիազորությունները զգալի պատվիրակված են և համակարգը լավ է աշխատում, կփորձեմ նաև մեր թիմի միջոցով նաև այս ամիսներին մյուս նախարարությունեմ նման համակարգ ձևավորել։ Մշակույթի մեջ 3-ի մեջ էլ կնշեի ոլորտի կառավարման խնդիրները, որովհետև եւ առաջիկա 1 տարում առնվազն այդ դրան եմ ժամանակ տրամադրելու ոլորտի կառավարման խնդիրները, եւ երկրորդը, այսպես ասած, ոլորտային միությունների կայացումը ամբողջ աշխարհում։ Մշակույթը հզորացել է այն ժամանակ, եւ պետություն եւ մշակույթ շփումը եղել է այն ժամանակ, երբ որ միությունները ուժեղ են եղել, եւ միությունները իրենք լուծումներ են առաջարկել, եղել է մի մարմին, որը պետության հետ կբանակցի եւ ոլորտում կհասնի հաջողության, կլինի դա կոմպոզիտորների միություն, կլինի նկարիչների միություն, կլինի թատերական գործիչների միություն, պետությունը պետք է շփվի նման ուժեղ միությունների հետ, եւ պետությունը նպաստելու է այդ խնդրի լուծմանը։ Եվ երրորդը, ես կարծում եմ, որ մշակույթը պետք է գնա կրթական համակարգ, եւ մշակույթ կրթական համակարգի սերտաճումը միանգամայն այլ հասարակական հարաբերություններ կստեղծի Հայաստանում, եւ եթե նկատել եք, ուրեմն անցած 8 ամիսներին մշակույթի նախարարությունը եւ կրթությանի եւ գիտության նախարարությունը հիմնական մեծ ծրագրերը համատեղ են իրականացրել։ Պարոն Արսենյան, կառավարության ծրագրում գրված է կրթության քաջալերում, քաջալերման մեջ դուք հասկանում եք նաև կրթությունը ավելի մատչելի դարձնելը, եւ եթե այո, ինչ քայլեր եք պատրաստում անել այդ ուղղությամբ։ Վաչիկ ջան, եթե հիշում եք առաջին օրվանից, երբ որ ես նշանակվել եմ որպես կրթության եւ գիտության նախարար, ես ասել եմ, որ մեր հիմնական սկզբունքը, որով աշխատել ենք եւ ամբողջ համակարգը դրա տակ ենք կառուցելու, լինելու է այն, որ կրթությունը եւ որակյալ կրթությունը պետք է լինի հասանելի բոլորին, այլ ոչ թե քչերին, եւ ամբողջ մեր գործողությունների տրամաբանությունը եւ կրթության ոլորտի ֆինանսավորման դպրոցական համակարգի եւ ուրեմն որոշ ծրագրերի մերժումը տրամաբանության մեջ են եղել։ Այսինքն վարձավճարների նվազեցումը կանխատեսվում է։ Վարձավճարների նվազեցումը ստեղության բուհերի գործառույթն է։ Շախմատը հանվել է դպրոցական ծրագրից։ Ես բազմաթիվ անգամ պատասխանել եմ, եւս մեկան որտեղ աղմուկ բարձրանում։ Բարձրանումը աղմուկ վերնագրերից, որովհետեւ այո, դուք եք մեղավոր։ Ասեմ ինչու։ Որովհետև ես ասում եմ, որ խնդրի հետ կա, թե առարկայի հետ կա խնդիր, կան որոշակի բողոքներ տնային աշխատանքների հետ, դասավանդման հետ, եւ մենք ոլորտի մասնագետների հետ դա պետք է քննարկենք, վերնագիր է գնում, շախմատը դուրս է գալու առարկայացանկից։ Ես պարզաբանում եմ տալիս, որ մենք այդ հարցը չենք քննարկել դեր մասնագետների հետ, վերնագիր գնում, շախմատը դուրս չի գալու առարկայացանկից։ Այս է ամբողջ տրամաբանությունը, եւ որտեղից են գալիս բողոքները, եւ որտեղից է գալիս ապակողմնորոշված հասարակությունը։ Շնորհակալից եմ։ Չէ, գաղ մտնոլորտ չի, շատ հետաքրքիր մտնոլորտ է, շատ հետաքրքիր իրավիճակ է։ Մի 3 ժամանոց հաղորդման, եթե կոնկրետ խնդրի մասին եք ուզում ասեք, հարցրեք, եթե չէ, այս պահին ոտքի վրա նման գլոբալ հարցին չեմ կարող պատասխանել։
շատ վատ, շատ վատ։ Միանշանակ պետք է բացառվեն։ Ես լսել եմ այդ իրավիճակի մասին, ես գիտեմ այդ իրավիճակի մասին, այստեղ նախարարությունը ուրեմն գործառույթի ունեցել այդ փուլի կազմակերպման համար, ամեն ինչ կանենք, որ ապագայում այդ ասես հաճոյանալու մշակույթը առավելագույնս արմատախիլ անենք դպրոցից։